Անդրադառնալով Աստծո խոսքին, սիրելիներ, ուզում եմ ասեմ, որ մենք շարունակում ենք մեր սերտողությունը ծննդոց գրքից։ Ըստ հերթականության մեր սերտողաշարքը 24-րդ սերտողաշարքն է, եւ մենք հասանք ծննդոց 11-րդ գլխին։ Վերջին անգամ հիշեցման կարգով ասեմ, որ մենք խոսեցինք Բաբելոնի մասին, Բաբելոնի աշտարակի, թե ինչպես աշտարակ կառուցեցին, եւ անշուշտ այնտեղ տեսանք Նեբրովտյան ամբոստությանը, որ սա ոչ այլ ինչ էր, այլ դիվային սատանայական ամբոստություն էր Աստծո դեմ, ու սա հակառակորդի, այսինքն Աստծո դեմ եղող մի շինություն էր, Բաբելոնի աշտարակի շինությունը, որտեղ ձևավորվում էր անաստված քաղաքակրթություն, անաստված մշակույթ, մեկ լեզու ունեն եւ չեն էլ ուզում տարածվեն երկրով մեկ, ծրվեն եւ բաժանվեն աշխարհով մեկ, ինչպես որ Աստված պատվիրել էր Նոին։ Սակայն Տեր Աստված, գիտենք, որ իջավ եւ խառնեց նրանց լեզուները եւ նրանց նպատակները խառնեց եւ խափանվեցին նրանց նպատակները, որ ուզում էին իրենց աշտարակը միջև երկինք հասնել, եւ նրանց ծրագրերը, նրանց մտքի մեջ չարի նպատակները կար։ Բայց Բաբելոնը կամ Բաբելոնյան ուսմունքը, այդ կրապաշտությունը, այդ ըմբոստությունը մարդկանց սրտերի մեջ մնաց։ Այո, այսօր շատերը տաճարներ չեն սարքում միջև երկինք հասնելու համար, գուցեև, բայց իրենց սրտում Բաբելոնը մնացել է, այս սերմը մնացել է նրանց մեջ։ Եվ Բաբելոնը համարվում էր, մենք տեսանք, կրապաշտության կենտրոնը կարծես։ Այնտեղից էլ հենց առաջացավ շատ, ձևավորվեց ավելի ստույգ շատ կրապաշտություն, որը երկնքի թագուհուն երկրպագությունը, որը տարբեր սողունների եւ կենթանակերպի նշաններին երկրպագելը, պաշտամունք Թամուզին, ինչպես այդ մասին կարդում ենք Եզեկիելի մարգարությունում, 8-րդ գլուխ 15-16 համարներում, արևապաշտություն, կենթանիների երկրպագություն, Բահաղին կամ Բահաղիմյան վարդապետությունը ձևավորվեց եւ այլն։ Բայց դրա մասին մենք չենք խոսելու, քանի որ այդ նյութերը մենք անցյալում շոշափել ենք եւ նկարներով եւ պատկերով պատի վրա ներկայացրեցինք ամեն բան։ Պիտի ընթերցենք ծննդոս 11-րդ գլխից եւ 27-ից մինչեւ ծննդոս 12-րդ գլուխ առաջին համարը։ Ուրեմն ծննդոս 11-րդ գլուխ 27 համարից մինչեւ 12-րդ գլխի առաջին խոսքը։ Եվ սրանք են Թարայի ծնունդները։ Թարան ծնեց Աբրահամին, Նախորին եւ Արանին, եւ Արանը ծնեց Ղովտին։ Արանը մեռավ իր հայր Թարայի առաջ իր ծննդյան երկրում, Քաղդեացիների ուր քաղաքում, եւ Աբրամն ու Նախորը իրենց համար կանայք առան։ Աբրամի կնոջ անունը Սարա էր, եւ Նախորի կնոջ անունը Մեղքա, աղջիկը Արանի, ով Մեղքայի եւ Հեսքայի հայրն էր։ Բայց Սարան ամուլ էր, նա զավակ չուներ, եւ Թարան առավ իր որդի Աբրամին եւ Արանի որդի Ղովտին, իր որդու որդուն, եւ հարսին Սարային, իր որդի Աբրամի կնոջը, եւ նրանք դուրս եկան Քաղդեացիների ուր քաղաքից, Քանանի երկիրը գնալու համար, եւ եկան միջև Խարան եւ այնտեղ բնակվեցին, եւ Թարայի օրերը 205 տարի եղան, եւ Թարան Խարանում մեռավ։ Արդ Տերը ասաց Աբրամին, դուրս եկ քո երկրից ու քո ազգականներից եւ քո հոր տնից այն երկիրը, որ ես քեզ ցույց կտամ։ Տեսնում ենք Քաղդեացիների երկիրը, որը այս տարածաշրջանը գտնվում էր Միջագետքում, այսօրվա Իրաքի հյուսիսային հատվածը։ Միջագետք, այսինքն երկու մեծ գետերի միջին հատվածն էր սա։ Քաղդեացիները նաև այս բաբելացիներն են, նույն ժողովուրդն են համարվում, եւ նրանց տարածաշրջանն էր նույնն էր, Բաբելոնի տարածաշրջանն էր, ուր մարդիկ կրապաշտ էին անաստված դիվային, որովհետեւ քաղդե բառը թարգմանաբար նշանակում է դիվային, քաղդե ասվածը դիվայինը հենց նշանակում։ Քաղդեացիները նաև թալանչին էին, որ մարդկանց ստացվածքը հափշտակում էին, այդ մասին կարող ենք տեսնել Հոբի գրքի առաջին գլուխ 17 համարի մեջ, որ Հոբի ունեցվածքը եկան Քաղդեացիները թալանեցին, կարդում ենք։ Մենք պետք է գիտենանք, որ Աստված Աբրահամին, երբ որ կանչեց, առնվազն երկու անգամ կանչեց նրան։ Եթե դուք փորձեք տեսնել, թե որտեղ ենք տեսնում, թե Աստված երկու անգամ Աբրահամին կանչեց,
Առաջին անգամը ծննդոց գրքի մեջ չենք հանդիպի, բայց կարող ենք տեսնել նոր կտակարանում, Գործ Կարաքելոց գրքի 7-րդ գլխում, 2-րդ և 3-րդ համարները, որ կարդա, կտեսնենք, թե ինչպես Ստեփանոս նախավկան նկարագրում է ամբողջ պատմությունը Իսրայել ժողովրդի միջև Հիսուս Քրիստոս, և շատ կարճ ժամանակի մեջ Ստեփանոսը շատ գեղեցիկ քարոզի կերպով ներկայացնում է ամբողջ պատմությունը Իսրայել ժողովրդի ներկայացնելով Փարիսեցիներին, և այնտեղ ասում է, թե ինչպես Աբրահամին Աստված կանչեց որտեղից Քաղդեացիների Ուր քաղաքից։ Բայց այստեղ մենք տեսնում ենք մեր ընթերցված տեքստի մեջ, որ Թարան, ով Աբրահամի հայրն էր, ով Սեմի սերունդից էր, և ըստ Նոից, եթե հաշվենք, Աբրահամը գալիս է 10-րդը, 10-րդ սերունդը, 10-րդ մարդը, ըստ հերթականության։ Ամբողջը, թե ովում ծնես, չենք կարդում, դուք կարող եք անհատապես ձեր ընթերցանության մեջ սա տեսնել։ Ինչևից է, Սեմի սերունդից էր սերվում Աբրահամը, Թարան դուրս եկավ Ուր քաղաքից Քաղդեացիների, և չի ասում, թե Աբրահամին Տերը կանչեց, այդ մասին տեսնում ենք, ասացինք, նոր կտակարանում, Գործ Կարաքելոց 7-րդ գլխում, և 2-րդ անգամ արդեն տեսնում ենք, Խարանից կանչեց, Տերն ասաց Աբրահամին, դուրս եկ քո երկրից, քո ազգականներից և քո հոր տնից, և այն երկիրը, որ ես քեզ ցույց կտամ։ Ուրեմն, առաջի անգամ Քաղդեացիների Ուր քաղաքից կանչվեցին, երկրորդ անգամ Խարանից, սովորաբար մարդիկ մեկ անգամից դժվար են դուրս գալիս իրենց հարմարությունից, մեկ անգամից դժվար են դուրս գալիս իրենց սովորություններից, իրենց կապվածություններից, իրենց ազգականներից, իրենց հայրական տնից, իրենց ավանդություններից, և Աստված ստիպված է լինում մի քանի անգամ հրավիրել, կանչել, որպեսզի մարդը դուրս գա։ Սկզբում երկրից և տոհմից կանչեց Աստված Աբրահամին, երկրորդ անգամ ազգականներից ու հայրական տնից, որպեսզի ավելի հստակ լինի, ինչի մասին խոսում ենք, ուզում եմ ընթերցել Գործ Կարաքելոց 7-րդ գլուխը, Գործ Կարաքելոց 7, 2-րդ, 3-րդ համարներն ենք տեսնում։ Նա էլ պատասխանեց, այսինքն Ստեփանոսը, միջև իր մահը դիմավորելը, քարկոցվելը։ Նա էլ պատասխանեց, մարդիկ, եղբայրներ ու հայրեր, լսեցեք, փառած Աստվածը երևաց մեր հորը Աբրահամին, երբ նա միջագետքում էր նախքան Խարանում բնակվելը։ Տեսնում եք, որ Աստված Աբրահամին կանչեց նախքան Խարանում բնակվելը, այսինքն Քաղդեացիների երկրից, և նրան ասաց, դուրս եկ քո երկրից և քո տոհմից ու արիային երկիրը, որ ես քեզ ցույց կտամ։ Բայց ամբողջությամբ դուրս չեկան, ամբողջությամբ չեկան հասան այն քաղաքը կամ այն երկիրը, ուր որ Աստված նրանց կանչում էր։ Ուրեմն առաջին անգամ դուրս կանչեց, կարդում ենք, քո երկրից և քո տոհմից, երկրից և տոհմից, և երկրորդ անգամ նրան ասում է, քո ազգականներից և քո հայրական տնից։ Ինչու, որովհետև առաջին անգամ տեսնում ենք, որ Աստված, երբ որ կանչեց Աբրահամին, նա այդ համարձակությունը չունեցավ իր հայրական տանը ասի, որ Աստված ինձ կանչել է, և ես պետք է դուրս գամ և գնամ այն երկիրը կամ այն վայրը, ուր որ Տերը ինձ առաջնորդում է, այդ համարձակությունը չունեցավ։ Բայց տեսնում ենք, որ այնտեղ Թարայի որդին մահացավ, Աբրահամի եղբայրը, Առանը, կարծես թե այս մահը պատրվակ էր, որ նրանք ճանապարհորդեին, և եկան միջև Խարան։ Ինչևից է, մեզանից շատերս էլ այդպես ենք եղել, մեկ անգամով չենք բավարարվել, երբ որ Տերը մեզ կանչեց, կամ չենք հետևել տիրոջ կանչին, այլ մի քանի անգամ կանչել է մեզ Տերը, որովհետև մենք ունեցել ենք ուցեև կապվածություններ հին կյանքի հետ, սովորությունների հետ, առնչություն ենք ունեցել մեր ավանդությունների հետ, որը կարծես թե ճահիճի պես մեզի ձգում էր, որպեսզի մենք քայլ անենք և տիրոջը հետևենք։ Սա նման է սիրելիներ պղտոր կամ ցեխոտ ջրերի, որի մեջ տնտնում են մեր ոտքերը և առաջ չենք կարողանում շարժվել, և մեկը պետք է, որ մեզ առաջից քաշի, որպեսզի մենք հետևենք։ Շատ հաճախ այդ ցեխը, այդ տիղմերը, որ փաթաթվում են մեր ոտքերին, որպեսզի մենք առաջ չշարժվենք, գուցե և մեր սովորություններն են, մեր ազգականներն են, մեր հայրական տունը, մեր ավանդությունները, որոնք հակառակ են տիրոջ հրավերին։ Եվ ջրերն էլ հենց մենք ենք, որ մեզանում պահում ենք այդ ամենը, որն էլ խանգարում է մեզի առաջ նայելու և հետևելու տիրոջը։ Եվ Տերը ասաց Աբրահամին, դուրս արի, միջև դուրս չգաս, չեմ կարող քեզ օրհնել։ Այո, նոր կտակարանում հանդիպում ենք Պետրոսին, Հովանեսին
եւ մյուսներին, որոնք իրենց ուրկանները թողեցին ձկնորսական եւ հետեւեցին Տիրոջ հրավերին։ Նրանք ովքեր որ Հովանես Մկրտչի աշակերտներն էին, բայց երբ որ Հիսուս եկավ եւ նա ասաց, «Ահա Աստծո գառը, որ աշխարհի մեղքի վրա է վերցնում», նրանք ամեն բանը թողեցին եւ հետեւեցին Հիսուսին։ Բայց եղավ ժամանակ, եղավ պարագաներ եւ այլ համարներում կարդում ենք, որ նրանք նույնպես տկարացան եւ իրենց նախքին գործին անցան եւ ինչպես Պետրոսը տեսնում ենք, որ գնաց ձուկ որսալու եւ ամեն բան թողեց, ուզում էր ձգնորսությամբ զբաղվել, միչեւ Տերը նրան երևաց, զորացրեց եւ քաջալերեց։ Ինչևիցե մարդը շատ հաճախ լսում է Տիրոջ ձայնը, բայց նրան ականջ չի տալիս զանազան պատճառներով։ Աբրահամի պարագան էլ տարբեր մի բան չէր մեզանից։ Նա գուցե իր հոր հանդեպ ունեցած վախից, կաշկանդվանքից չկարողացավ առանձնանալ եւ հետեւել Տիրոջը։ Երբ նրանք դուրս եկան քաղդեացիների ուր քաղաքից, այդ ժամանակ երբ որ Աբրահամի եղբայրը, կարդում ենք, Առանը մեռավ իր հոր առաջ, որից հետո նրանք ճամփա անկան, սա կարծես առիթ էր դուրս գալու այդ երկրից, այդ դիվային անաստված կրապաշտ միջավայրից, որից հետո տեսնում ենք, որ Աստված կանչեց նրան, Աբրահամին, եւ նրա եղբոր մահը, այսինքն Առանի մահը պատրվակ հանդիսացավ, որպեսզի նրանք շարժվեն դեպի Խարան։ Բայց հետո երկրորդ անգամ արդեն Աբրահամի հայրն է մահանում, Թարան է մահանում, որը երկրորդ առիթն էր, որպեսզի Աբրահամը կարողանար շարժվել այն ճանապարհորդությունը, որով Աստված կանչում էր նրան։ Տեսնում եք, միչև այս երկուսի մահը չլիներ, նրանք տեղից տեղ, վայրից վայր չեն կարողանում տեղաշարժվել։ Միչև Աբրահամի հայրը չմեռներ, Աբրահամը կապված էր իր ընտանիքի հետ, իր ազգականների հետ, իր հոր տան հետ, միջդեռ Աստված ասում էր, «Քո հոր տնից դուրս արի»։ Այլևս խանգարող բան չկար։ Հայրը մահացավ, նա ազատությամբ կարող էր արդեն քայլել։ Սակայն Աբրահամը ամբողջությամբ չէր հանձնվել Տիրոջը, լիարժեք չէր նվիրվել, չէր տրվել, չէր հնազանդվել, ինչու, որովհետև իր հետ վերցրեց իր հայրական տնից մի մարդու, ում անունը Ղովտեր։ Ասես, «Քո հայրական տնից դուրս արի, թող»։ Ղովտին չէր կանչի Աստված։ Պղտոր այս ցեխաջրերը իր ոտքի հետ շարժում էր Աբրահամը եւ տնտլում էր իր տեղում։ Սա մարդկային տրամաբանությամբ, եթե նայենք, Աբրահամի արածը իբրև վատ բան չի նկատվում, որովհետեւ նա կարող էր արդարանալ իր արածով, ասելով, «Ես պետք է սիրեմ իմ ազգականին, իմ հորեղբոր որդուն, պետք է հոգ տանեմ նրա համար, բայց ես գիտեմ, ինչի համար նա այս արեց, ինչու վերցրեց Ղովտին»։ Շատ հավանաբար գուցե այդ մասին գրված չի, բայց կարծվում է, որ Աբրահամը, քանի որ ծեր էր, 75 տարեկան գրված է, ինչ դուրս եկավ, եւ զավակ էլ չուներ, եւ հույս էլ չուներ, քանի որ մեծ էր, Ղովտը շատ հարցերում գուցե կարծեց, որ կարող է իրեն օգնել, իր ազգականն էր, իր տնից էր, իր բարեկամն էր, ինչ որ դժվարությունների հարցում կարող էր օգտակար լինել Ղովտը իրեն, որովհետև շատ ստացվածքով դուրս եկան։ Բայց տեսնում ենք, որ Ղովտը ոչ թե օգնեց, պիտանի եղավ, այլ հակառակը, խոչընդոտ հանդիսացավ շատ հարցերում։ Աբրահամի համար շատ անգամ Ղովտը գլխացավանք էր առաջացնում, պրոբլեմներ էր առաջացնում։ Երբ որ կարդում ենք 13-14 գլուխները, այդ մասին ենք տեսնում։ Ղովտ թարգմանաբար այդ բառը նշանակում է ծածկոց կամ քող, որով ծածկում ես մի բան։ Եվ շատ հաճախ մեր հոգևոր կյանքի ճանապարհորդության ընթացքում, մինչ Տերը կանչում է մեզ, մեր հետ մենք վերցնում ենք Ղովտի պես բաներ, ծածկոցներ, քողեր, չվստահելով Տիրոջ ամբողջությամբ, կարծելով, որ այս բաները, այս սովորությունները կամ այս, չգիտեմ, ինչը, որ մենք վերցնում ենք այդ բեռը մեր վրա, ավելի խանգարում է մեզի, ավելի խանգարում է Տիրոջը հնազանդվել, Տիրոջը վստահել ամբողջությամբ։ Այսօր մարդկանց մեծամասնությունը, լսելով Տիրոջը հրավերը, գալիս են, հավատում են, հետևում են, որպեսզի իրենց կյանքերը փրկվեն, հետևում են Տիրոջը, որպեսզի հավիտենական տանջանքից, կրակելչից ազատագրվեն եւ երկինք հասնեն ի վերջո։ Եվ մենք գիտենք, որ այդպես է, հավատացողը փրկվում է դատապարտությունից։ Բայց շատերը չեն ուզում թողնեն իրենց ծածկոցները, այն ամենը, ինչը կարծում են կոգնի իրենց հոգևոր կյանքի մեջ, կամ էլ չեն համարցակվում թողեն, որ իրենց հետ քաշ են տալիս այս բեռը, այս ծանրությունը, ինչն էլ հանդիսանում է խոչընդոտ, դժվարություններ, գլխացավանք, օրհնությունը ստանալու համար։
սրանք ամենը արգելքներ են։ Այո, հավատալով Տիրոջը եւ հետեւելով նրան, մենք փրկվում ենք դատաստանից եւ կյանք ենք ձեռք բերում Քրիստոսի մեջ։ Սա Աստծո փրկության ծրագիրն է, որ հավատացողը մահվանից կյանքի է անցնում։ Բայց նայենք Աբրահամին, երբ Տերը կանչեց նրան, այստեղ կարևոր է հասկանալ, որ գլխավորը հանձնվելն է լիարժեքորեն Տիրոջը, ամբողջապես հանձնվելը, հնազանդվելը նրա կանչին, քանի որ Աստված նպատակ ուներ Աբրահամի հետ։ Այսօր Աստված նպատակ ունի քո հետ, որ քեզ կանչում է։ Աբրահամը, որ լսեց եւ Տիրոջը հնազանդվելով հետեւեց նրան, նա անմիջապես չմտածեց կրակելը ճից ազատվի կամ դատաստանից ազատվի եւ երկինք հասնի, այլ կարևորը Տիրոջը լսել։ Ծրագիր ունի, նպատակ ունի Աստված քո հետ գուցե։ Աբրահամի երբ որ Տերը կանչեց, նա սկսեց քայլել, նա սկսեց ճամփորդել, միջև ասավ այն ժամը, երբ կարդում ենք, որ նա հավատաց Աստծուն եւ այդ հավատը նրան արդարություն համարվեց։ Ուրեմն սա տեսնում ենք ծննդոս 15-րդ գլուխ 6 համարի մեջ։ Բայց 12-րդ գլխում, երբ որ կանչեց Աստված նրան, քաղդեացիների ուր քաղաքից, խարանից, միջև այն երկիրը, որ քանանի երկիր էր կոչվում, այստեղ միջև այստեղ հասնելը, 15-րդ գլուխը հասնելը, 3 գլուխներ կա առնվազն։ Տեսնում եք ճանապարհորդություն, փորձառություններ, որ պետք է անցներ, պետք է հետևեր Տիրոջը, որից հետո կարդում ենք, որ հավատաց եւ այդ հավատը նրան արդարություն համարվեց։ Լինել փրկված այն չի նշանակում միայն տանջանքից կամ կրակելը ճից ազատագրվել եւ երկինք հասնել, այլ փրկվել նշանակում է նաեւ փրկվել շրջապատից, միջավայրից փրկվել, կապվածություններից փրկվել, փրկվել ազգային ավանդություններից, որոնք քեզի կապում են, ներքև են քաշում ճահիճի պես։ Փրկվել նշանակում է քայլել Տիրոջ հետ, հանձնվել Տիրոջ ամբողջությամբ, լսել նրան։ Փրկվել նշանակում է վազել մրցավազքում։ Փրկվել նշանակում է մեր առջև ունենք ասպարեզ, եւ մենք այս ասպարեզի մեջ պետք է վազորդներ լինենք։ Փրկվել նշանակում է ճամփորդություն։ Ջոն Բունյանը, 19-րդ դարի հայ հոգևոր գրող, շատ լավ է գրում, իր Քրիստիանոսի ճամփորդությունը գրքում, եւ այստեղ նա ակնարկ է անում, որ փրկությունը դա ճամփորդություն է։ Ինչպես Աբրահամը, ինչպես Իսրայելի որդիները, ինչպես Պողոսը եւ շատերը իրենց առաջ ասպարեզ ունեին քայլելու, դրա համար էլ բռնվեցի Հիսուս Քրիստոսից, գրում է Պողոս առաքյալը։ Ընթաց, որ պետք է մենք հետևենք Տիրոջը։ Քանանի երկիրը, ուր առաջնորդում էր Աստված Աբրահամին, դա այն օրհնությունն էր, որ խոստացել էր նրան դեռ քաղդեացիների երկրում։ Սա Աստծո անպայման խոստումն էր, երբ որ կարդում ենք 12-րդ գլուխը, գրված է, որ «Եվ ես քեզ մեծ ազգ եմ դարձնելու, և քեզ օրհնելու եմ, և քո անունը բարձրացնելու, ու դու օրհնություն ես լինելու, պիտի օրհնեմ քեզ օրհնողներին, և պիտի անիծեմ քեզ անիծողներին, և երկրի բոլոր տոհմերը քեզանով պիտի օրհնվեն»։ Եվ Աբրահամը գնաց, ինչպես որ Տերը նրան ասել էր։ Բայց մեկ բան էր ինքը սխալ արել, եթե այդպես կարծենք, այդպես ենք տեսնում, որովհետև ղովդին էր հետևերցրեց, որի համար Աստված չէր պատվիրել։ Սա անպայման խոստումն էր։ Չասեց Աբրահամ, եթե այս բանը անես, նոր քեզ կօրհնեմ։ Ես քեզ օրհնելու եմ, այսինքն քանանի երկիրը այն օրհնությունն էր, որ Տիրոջից պետքա ժառանգեին Իսրայելի որդիները։ Բայց օրհնությունները առնելու եւ վայելելու համար Իսրայելի որդիները պետք է կատարեին Տիրոջ պատվերն ու օրենքները։ Սա արդեն պայմանավորված խոստումներն են։ Երկիրը քեզ եմ տալու, բայց երկրի բարիքներով, օրհնվելով, վայելելու համար, այն ուրախություն, այն պաշտպանություն ունենալու համար պետք է օրենքներին եւ պատվիրաններին ինչ անես, հնազանդվես։ Ուրեմն ամեն մեկի համար Տերը նպատակ ունի, ծրագիր ունի, գործ ունի, բայց դրա համար մենք պետք է հանձնվենք նրան ոչ թե կիսով չափ, ամբողջությամբ, լիարժեքորեն։ Այսօր շատ կան մարդիկ, որ փրկված են հավատքով եւ մահից կյանքի են անցել, քանի որ հավատացել են Հիսուս Քրիստոսին, եկեղեցի են հաճախում եւ այլն։ Սա նշանակում է, նրանք հավիտենական կյանք են ստացել Տիրոջ շնորհքով։ Սակայն հիշենք Տիրոջ խոսքը. «Կյանք եւ այլ ավելի կյանքը»։ Բոլորը չեն, որ այլ ավելի կյանքով են ապրում։ Այսօր հիվանդանոցներում շատ կան մարդիկ, որոնք տարապում են հիվանդությամբ։ Ապրում են, բայց ավելի կյանքը չունեն, այն ուրախությունը չունեն, այն բերկրությունը չունեն, ցավով ենք ասում։ Հոգևոր կյանքն էլ այդպես է։
որ հավատացյալ են կոչվում, հավատում են, փրկված են, այո, կյանք ունեն, բայց իրանց մեջ կյանքը չկա, ավելի կյանքը չկա, ավելի կյանք չկա նրանց մեջ, բայց ավելի կյանքը այն չի, որ շատերը կարծում են այսօր ճակերտյալ հարանվանություն էր ասված, որոշ հավատացյալները, որոշ եկեղեցիները ավելի կյանք ասվածը այլ կերպ են ընդունում, ավելի կյանք նրանք կարծում են, որ պետք է հատուկ պարգևներ ունենան, ավելի բարձր աղոթք անեն, ավելի բարձր ձայներով, ավելի արտահայտիչ աղմուկներով, բեմի վրա շատ ծայրից ծայր գնալ գալով, հաճախակի ալելույա գոռալով, կարծում են ավելի կյանքը սրան մեջ է արտահայտվում, բայց ավելի կյանքը դա չէ, ավելի կյանքը աշխարհի համար մեռած կյանքն է, ավելի կյանքը երկնային ուրախությունով լեցուն կյանքն է, տիրոջ հետ անբաժանելի սերտ հաղորդության մեջ եղած կյանքն է, եղբոր կամ քրոջ հոգսի համար աղոթով և ձեռք երկարող կյանքն է, Սուրբ Հոգով լեցուն կյանքն է ավելի կյանքը։ Եթե Պողոսի պես կարողանայինք ասել, ապրում եմ, բայց ոչ թե ես, այլ Քրիստոս կապրի իմ մեջ, սա է ավելի կյանքը։ Ղովթը, ասացինք, նշանակում է ծածկոց, Ղովթ, որ թարգմանաբար նշանակում է քող կամ ծածկոց, ոչ թե օգնեց Աբրահամին, այլ խոչընդոտ էր նրան, որ կարծես թե Ղովթը ծածկել էր Աբրահամի տեսիլքը, նրա աչքերը, որ նա առաջ նայի Աստծո խոստումները առնելու համար, օրհնվելու համար, այն ծածկել էր Աբրահամի տեսադաշտը, ինչ որ մի բան իր հետ վերցրել էր, որը ոչ թե օգնություն, այլ խոչընդոտ հանդիսացավ։ Աբրահամին, հիշում եք, երբ որ զավակ ծնվեց, Իսահակը, երբ ծնվեց այդ զավակը, երբ Տերը ուխտի մեջ մտավ Աբրահամի հետ, որից հետո խոստացավ զավակ պարգևել, այդ մասին տեսնում ենք ծննդոց 18-րդ գլխում, հետո Աստված կործանեց Սոդոմն ու Գոմորը, այդ պիղծ քաղաքները, ու այն մոխիրի վերածեց, և դրանից հետո Ղովթը հեռացավ քարայրի մեջ բնակվեց։ Բայց մինչ այդ տեսնում ենք, որ Ղովթը բաժանվեց Աբրահամից, քանի որ նրանց հովիվները իրար հետ չեն կարում համագործակցել և միշտ կրվում էին իրար հետ։ Եվ այս բաներից հետո միայն Իսահակը ծնվեց, այն ուրախությունը, ուրախության որդին, խոստման որդին ծնվեց, որովհետև Իսահակ թարգմանաբար նշանակում է խնդություն կամ ուրախություն։ Բայց միջև այս Աբրահամը, այո, թերևս հասել էր երկիրը, իր վրանը խփել էր, բայց այդ ուրախությունը չուներ, միջև խոստման որդին չծնվեց։ Այդ բերկրանքը չուներ, բայց երբ ծնվեց, երբ որ Ղովթից բաժանվեց։ Ղովթը, երբ որ բաժանվեց Աբրահամից, կարծես թե Աբրահամի աչքերից այդ քողը վերցվեց, և Աբրահամը տեսավ իր հաջողության, իր ուրախության գաղտնիքը ինչու՞մ է կայանում։ Եվ ի՞նչն էր խանգարում իրեն։ Ղովթը, թող Ղովթին, հորական տնից, որ հետդ բերել ես, ինչու ես հետդ ման տալիս։ Դա քո համար քող և ծածկոց է հանդես գալի, որպեսզի առաջը չտեսնես։ Այո, եգիպտացի Հագարը իր համար Իսմայել էր բերել, սակայն նա խոստման որդին չէր, որովհետև նա եգիպտական խառնվածք ուներ, աշխարհային խառնվածք ուներ։ Աշխարհը հետդ, որ բերում ես եկեղեցի, դրանով օրհնություն չես կարող վայելել։ Միգուցե փրկված ես, բայց այն ուրախություն, այն բերկրություն, այն պաշտպանությունը չես վայելում տիրոջից։ Չես կարող Իսմայելին փոխարինել Իսահակի հետ, Աստծո խոստացյալ զավակի հետ, այն ուրախության հետ, որ Աստված է տալիս։ Դա կատարյալ խնդությունը չէր, բայց Իսահակով կարծես ավելի կյանքի ապրումները, ուրախությունը ունեցավ, ապրեց Աբրահամը, որովհետև Ղովթը հեռացավ իրանից։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ Աբրահամին այս խոստումը հասավ այն ժամանակ, երբ որ նա որոշեց բաժանվել Ղովթից։ Այդ մասին տեսնում ենք, այստեղ հոգու ազատության մասին է խոսում, բայց մի բան խանգարում է հոգու ազատություն ունենալու համար, դա այն է 2 Կորինթացի 3:16. Սակայն երբ տիրոջը դառնան, քողը պիտի վերցվի, արտերն է հոգին, և որտեղ տիրոջ հոգին կա, այնտեղ ազատություն կա։ Երբ որ տիրոջը դառնանք ամբողջությամբ, քողը վերացվի, արդեն կտեսնենք ինչն է մեզ պետք, և ինչ օրհնություն և ուրախություն կա
որտեղից մենք պետք է վայելենք։ Այսինքն ծածկոցը կամ քողը վերցվեց, երբ ծածկոցը վերացավ, Աբրամը տեսավ, նրա աչքերը բացվեցին, նրան խոստացված ուրախության որդին ծնվեց, միթե սա հիանալի չէր։ Ուրեմն ի՞նչն է քեզ խանգարում, ի՞նչն է մեզ խանգարում, որ ավելի կյանքի բերկրանքը ապրենք եւ ուրախանանք։ Պետք է մտածենք սրանց մասին։ Եթե բեռ ունես, թող այն, եթե, չգիտեմ, այն սովորությունները, այն ավանդությունները, այն բնավորության գծերը, որ դու ժառանգում ես, հետդ ման ես տալիս, թող դրանք, որպեսզի ուրախությունդ վայելես։ Այն կարծես թե ծածկոցի պես հետդ ման ես տալիս, եւ հույսդ կարծես թե ամբողջությամբ չես դնում տիրոջ վրա, կիսով չափ ես դնում տիրոջ վրա։ Բայց եթե ամբողջությամբ հանձնվես տիրոջը, Տերը քեզի պիտի օրհնի իր ուրախությունով նաև։ Հետևենք այս օրինակներին, հետևենք այն կանչին, որ Աստված կանչում է մեզ։ Առանց ետ նայելու, առանց նախապաշարումների, որովհետև հավատացողի համար ամենաարժեքավոր բաժինը Տերը ինքն է հենց, Հիսուս Քրիստոս ինքն է։ Ամենաարժեքավոր բաժինը Աստված հենց ինքն է մեզ համար, սիրներ։ Շատերը կարող են ասել, իմ համար ամենաարժեքավոր բաժինը երկինքն է։ Բայց կարդում ենք, որ Եբրայեցի 12-րդ գլուխ 26 համարի մեջ առաքյալը գրում է, նույնիսկ գալու է ժամանակ երկինքը պիտի շարժեմ։ Մենակ Տեր Հիսուս Քրիստոսն է, որ անսասան արժեք է։ Ամեն բան շարժվում են, ամեն բան փոփոխվում են, բայց Աստված անշարժ այն վեմն է, եւ մեր հույսը նրա վրա պետք է դնենք, սիրելիներ։ Հիսուսին նայեն, գրում է առաքյալը, մեր հավատքի առաջնորդին։ Երբ որ խոսում ենք Հիսուսին նայելու մասին, դա ինչ որ մի ակնարկ չի, որ Հիսուսին նայենք։ Շատերը Հիսուսի նկարն են պահում իրենց մոտ եւ Հիսուսին են նայում։ Հիսուսին նայել նշանակում է հետևել, կանչին հնազանդվել։ Նախ հնազանդվիր կանչին, խոստումները քոնն են։ Միանգամից մարդիկ խոստմանն են ուզում հասնեն, բայց ճանապարհ չեն ուզում քայլել։ Հասկանում եք։ Փրկվեմ, երկինք հասնեմ, մեղքերս թողություն գտնեմ, բայց ճանապարհ չեն ուզում քայլել։ Հիսուսին որպես կյանք ընդունում են, բայց որպես ճանապարհ չեն ուզում ընդունեն։ Տեր Հիսուս ասաց, ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ես եմ դուրը ասաց, ես եմ նաև ճանապարհը։ Այո, դուրը ընդունում ես, կյանքը ընդունում ես, բայց ինչու ճանապարհ չես ընդունում, որովհետև քայլելու ճանապարհ կա, փշոտ եւ նեղ ճանապարհ կա, գին վճարելու հարց կա, թողնելու հարց կա, ազգականները, հորտունը, սովորությունները, կապվածությունները, դրա համար որ Հիսուսին որպես ճանապարհ չեն ուզում ընդունել, հենց ճանապարհով են ուզում շրջանցել։ Գաղատացիս գրքում կարդում ենք, Գաղատացիս 3-րդ գլուխ եւ 16 համարից մի քանի համար կարդանք։ Խոստումներն Աբրահամին եւ նրա սերնդին տրվեցին, չի ասում եւ քո սերունդներին, այսինքն որպես հոգնակի, որպես թե շատերի, այլ միայն մեկի, եւ քո սերունդին, որը Քրիստոսն է։ Եթե մենք Քրիստոսի մեջ ենք, այս խոստումներին հասել ենք արդեն։ Չէ՞։ Ասում եմ, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծագործություն է, հները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ։ Եվ սա ասեմ, թե այն ուխտը, որ սկզբից Աստված հաստատեց Քրիստոսով, դրանից 430 տարի հետո եկող օրենքը չէր կարող անվավեր դարձնել, որ խոստումը անարժեք դառնար, որովհետև եթե ժառանգությունն օրենքից լիներ, այլևս խոստումից չէր լինի, մինչդեռ Աստված Աբրահամին խոստումով տվեց այն։ Ինչպես տվեց? Խոստումով։ Այս սերունդը Հիսուս Քրիստոսն ինքն էր, որ Աբրահամի մեջ նա տեսնում էր իր փրկության ծրագիրը։ Աստված Աբրահամին, երբ որ կանչեց, այնտեղ տեսնում էր իմ եւ քո փրկության հարցը։ Ուրեմն, Տերը մեզ կանչում է, որ օրհնի, սակայն պիտի լսենք նրան, հնազանդվենք նրան, հետևենք նրա կանչին, որովհետև օրհնությունը առանց որդու չի լինում, առանց Հիսուս Քրիստոսի չի լինում, առանց որդու օրհնություն չկա, բարակյաթ չկա, բարակյաթ հենց օրհնությունը։ Խոստումը քո սերունդին կարդացինք արդեն, այսինքն Քրիստոսին։ Ու եթե Քրիստոսի մեջ ես, այս օրհնությունը քոնն է։ Միայն թե հետևիր նրան, որ քեզ դեպի Քանան է առաջնորդում։ Քանանը այն օրհնյալ ավետյաց երկիրն էր, որ իսրայելի որդիները պիտի ժառանգեին եւ ժառանգեցին։
Բայց մեզ համար քանանը սիրներ, սա իմաստ կա այստեղ, որ պետք է այլաբանությամբ հասկանանք. Քրիստոս ինքն է մեր քանանը, օրհնությունը. Առանց Քրիստոսի օրհնություն չի կարող լինել, բարակյաթ չի կարող լինել. Տերը օրհնի ձեզ և իր սրբազան խոսքը, և հետևենք Աստծո կանչին. Երբ որ Աստված կանչում է, մենք նախ սկիզբը չփորփրենք տեսնել, ինչ օգուտ ունենք դրա մեջ մեզի, ինչ հանգիստ ունենք, այլ հնազանդվենք Տիրոջը. Եթե ամբողջությամբ հանձնվենք Տիրոջը, լավ կլինի վերջը։ Եկեք ոտքի կանգնենք և աղոթքով ավարտենք։